Բարի առավոտ, առաջին ծրագիրը սկսում է իր աշխատանքը եւ ուղիղ եթերից մենք նորից ուրախ ու հաճելի տրամադրությունն ենք եւ փորձել ենք այս տրամադրությունը փոխանցել մեր հերոստատիտողին։ Բարի լույս, բարի առավոտ։ Այո, առաջին ծրագիրը մեկնարկում է ATV-ի ուղիղ եթերում եւ մենք պատրաստ ենք առաջիկա 2 ժամը ապահովել ձեր օրվա դրական սկիզբը, ըստ որ հարմար տեղավորվեք էկրանների առջև։ Բարի առավոտ, սիրելիներս։ Իսկապես միացեք մեզ այսօր եւս միասին 2 ժամ անցկացնենք լավ ժամանակ, այնպես որ չփոխեք ալիքը, խոհանոցում էլի շատ համեղ պատրաստելու ենք։ Հետաքրքիր բան ենք պատրաստելու, այնպես որ մնացեք մեզ հետ։ Այո, նաև ունենալու ենք բավականին հետաքրքիր հյուրեր եւ փորձել ենք ձեզ ներկայացնել հետաքրքիր ինֆորմացիա։ Մի խոսքով փորձել ենք մի 2 ժամ ձեզ կտրել առօրյա հոգսերից, եթե աշխատանքային խիստ ընթացքի մեջ եք, ապա փորձեք մի փոքր կտրվել, գաղտնի միացեք հեռախոսի որևիցե մի app-ով, հա, մեզ դիտեք եւ դա էլ ավելի կհեշտացնի ձեր աշխատանքը։ Ինչի գաղտնի։ Դե որ աշխատավայրում չտեսնեմ, որ այդ պահին չի աշխատում, այլ մեզ է դիտում։ Աշխատավայրում, հաստատ չի ֆիքսել աշխատը։ Չէ, աշխատավայրում նկատի ունի, տանը բարձացեք հեռուստացույցի ձայնը, թող բոլորը իմանան։ Սուրենի ինչ որ չարաճիճի բան առաջարկեց, այո, աշխատանքի։ Մի քիչ ադրենալին։ Այո, փոփոխություն էլ կլինի եւ իսկապես տրամադրության բարձրացում, հաստատ։ Այս պահին մի քիչ երաշտություն մեր եթերում, որից հետո վերադառնանք ու շարունակենք։ Այո, սիրեք իրար ու բարություն արեք։ Առանց այն աշխարհն այնքան չարությամբ է լցված, որ կարծում եմ, որ յուրաքանչյուրս եթե փորձենք մի քանի գրամ սեր փոխանցել մեկս մյուսին, ապա կփորձենք մի քիչ ավելի գեղեցկացնել աշխարհը։ Այո, քանի որ խոստովանություն էր կոչվում երկը, այնպես որ թող սիրո խոստովանության օր լինի այսօր եւ միշտ, որովհետեւ շատ կարեւոր է։ Անկախ նրանից գիտեք մարդը ձեզ սիրում է կամ գիտեք որ մարդը գիտի, որ իրեն սիրում եք, թե ոչ, ասել անպայման կարեւոր է, որովհետեւ եւ հաճելի է եւ դրական էմոցիաները փոխանցում եւ եւս մեկ անգամ համոզվում է դիմացինը, որ դուք նրան իսկապես սիրում եք։ Սիրո մեջ սիրո դրսեւորումները կարող են լինել տարբեր, այօրինակ մեր գործընկերները դրսեւորում են իրենց սերը յուրահատուկ ձևով, որը հատուկ է հենց իրենց հարմարավետություն եւ իհարկե գույների շքեղություն։ Այս ամենը Ashley Home Store-ում է, որտեղ կարող է գտնել այն, ինչը կարող է ձեր ինտերիերը եւ աշխատավայրը դարձնել բավականին գեղեցիկ, հաճելի ու հետաքրքիր։ Ասեմ, որ այնտեղ կա նաեւ ճկուն զեղչային համակարգ եւ այնտեղ կա այն մոտեցումը, որը հատուկ է պրոֆեսիոնալներին եւ բնականաբար գիտակներին։ Այնպես որ Ashley Home Store վայր, որտեղ ձեր օրվա տրամադրությունը կապահովեն հաճելի ու գեղեցիկ իրերը։ Եվ այս ամենին գումարվում է իհարկե ճաշակը եւ որակը, նաեւ հետաքրքիր աքսեսուարները, որոնք կարելի է գտնել միայն այս խանութ սրահում։ Իսկ եթե չգիտեք ինչպես հասնել Ashley Home Store, առաջարկում ենք իհարկե օգտվել Cool Way շատ մեծ ընտանեկան խմբից, որը Facebook-ում է, կարող եք մուտք գործել, գրանցվել, պատասխանելով ընդամենը 3-4 հարցի, այնուհետև կդառնաք խմբի անդամ եւ կկարողանաք երթևեկել ակետից բեկետը անվտանգ, ապահով եւ անվճար։ Այո, այս ամենը անվճար ու ապահով, իսկ ամենակարևորը, որ հիմա խնդիր է դարձել, հա, մարզերից շատ անգամ նույնիսկ ուսանողները, հա, խնդիրներ են ունենում Երևան գալու կամ հակառակը Երևանից մարզեր գնալու նրանք, ովքեր աշխատում են։ Այս դեպքում էլ Coolway-ը ակտիվ գործում է, պարզապես նախորոք գրառում կատարեք, որ դուք առավոտյան այսինչ ժամին, այսինչ մարզից գնալու եք Երևան կամ հարևան մարզ, ապա միանգամից ես կարծում եմ, որ կգտնվեն մարտի Coolway-ում, ովքեր կարձագանքեն եւ ձեզ հետ միասին կկիսեն այդ ճանապարհը, որը կանցնի ուրախ, հաճելի եւ նաեւ շատ էսպես հետաքրքիր, այնպես որ Cool Way սա մի հարթակ է, որտեղ բոլորը փորձում են միմյանց օգնել եւ բարություն սփռել։ Գանք մեր հարթակ եւ տեղեկանանք խոհանոցում մի փոքր, այսպես առանց շատ փակագծեր բացելու, ինչ է կատարվելու, որովհետեւ նշեցիր, որ այսօր ինչ որ հետաքրքիր բան։ Այո, բայց մինչ այդ ուզում եմ միանամ ձեր լավ մաղթանքներին, այն սիրո հետ կապված, որը պետք է միմյանց փոխանցենք, տարածենք։ Շատ հետաքրքիր է, երեք մեր գործընկերոջ հետ զրուցեցի, Արայիկի Համբարձումյան, ու նենց պատմեց, որ իր մաման զանգելա, ասելա, որ իհարկե այս վատ դեպքերի հետ կապված, Արայիկ ջան, մեռնեմ ջանի, ցավը տանեմ, մի գնա այդ վտանգավոր տեղերը, զգուշ եղիր, ինչ աշխատանք որ կկատարես, զգուշ եղիր։ Ես էլ մի պահ այսպես սիրտս այդ պահին, որ պատմում է մեկը իր մայրիկի մասին, բնականաբար կարոտում ես քո մայրիկին, եկեք բոլոր մայրիկներին ասենք, որ ձեզ շատ-շատ ենք սիրում, բոլոր մայրիկներին։ Դուք առողջ եղեք, լավ եղեք եւ միշտ մեր կողքին, որովհետեւ մենք ուժ ենք ստանում հենց ձեզանից։
եւ ձեր մի փոքրիկ ջանը, մի փոքրիկ խոսքը մեզ թևեր է տալիս, ուժ է տալիս եւ մենք մեր կյանքը այսպես կարողանում ենք լցնել եւ առօրյան անցկացնել այնքան հեշտ, որ նույնիսկ չես էլ կարող պատկերացնել։ Այնպես որ մամաներ ջան, մենք ձեզ շատ ենք սիրում։ Ես համոզված եմ, որ հիմա հերոստատուսից այն կողմ նույն խոսքերը հնչեց նաև քեզ համար, Ադրին, այնպես որ շնորհակալություն քեզ այս լավ ջեմ դրամատրության համար։ Ես համոզված եմ, որ դեռ շարունակվելու է այս ամենը, իսկ այս պահին տեղափոխվենք լրատվական բաժին։ Այո, խոհանոցին ավելի ուշ կանդրադառնանք, չհասցրեցինք ներկայացնել, բայց ավելի ուշ հաստատ։ Լուրերից հետո անպայման կանդրադառնանք, այս պահին կծանոթանանք լրահոսին, այնուհետև կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։ Բարի լույս եւս մեկ անգամ սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը իր ընթացքի մեջ է, մենք խոհանոցում ենք Ադրինեի հետ, որովհետեւ ինքը այսօր շատ հատուկ ուտեստ է մտածել եւ ես անհամբեր եմ իմանալ, թե ինչ բաղադրատոմս ենք այսօր առաջարկելու հեռուստադիտողին։ Այո, Սոն ջան, հետաքրքիր, շատ յուրահատուկ բաղադրատոմս, ողջունենք մեկ անգամ եւս մեր հեռուստադիտողին։ Սիրելիներս, այսօր ներկայացնելու եմ շատ հետաքրքիր, իսկապես ինձ համար էլ առաջին անգամ է սա, ու պատմեմ ինչի հետ է սա, ինչ է իր պատմությունը, այսպես ասած։ Դուք երևի թե տեսնում եք, որ արդեն պատրաստի վիճակում ինչ որ բաղադրիչներ են, ուրեմն ներկայացնեմ։ Սա պատրաստի ֆարշ է, որը պատրաստել եմ իմ շատ լավ ընկերոջ Պողոսի օգնությամբ։ Պողոսին խնդրեցինք, մենք երեք միասին պատրաստեցինք այս հետաքրքիր մասային ֆարշը, որը իր օգնությամբ ստացվեց, որովհետև սա իր ներկայացրած բաղադրատոմսերից մեկն է։ Ողջունում ենք Պողոսին, ասում ենք բարի լույս, որովհետև վստահ եմ ինքը հիմա դիտում է մեզ եւ վստահ եմ վերջում շատ համեղ է լինելու։ Այո, 100%, ինչին որ Պողոսի ձեռքը կպնում է, շատ համեղ է ստացվում, եւ ընդհանրապես հետեւեք նրա հաղորդաշարին Քարից Փափուկ, որը իհարկե որտեղ ինքը ներկայացում է շատ բազմապիսի կերակուրներ, շատ տեսականի, որից կարող եք ընտրել ձերը, ձեր հոգուն հարազատ, ձեր քիմքին հարմար, որը կարծում եմ շատ-շատ տեղին կլինի։ Եվ իհարկե պատմեմ այս մսի մասին, սա կոչվում է հայկական թարթար, շատ երկար պատմություն ունի, որովհետև արևմտյան Հայաստանում են պատրաստել այս ուտեստը, եւ շատ հին հայկական խոհանոցին է պատկանում։ Եթե հետևողական լինեք անկեղծ իր հաղորդումներին, ապա սրա պատմության մասին հաստատ կլսեք, կիմանաք, կտեղեկանաք։ Հիմա ես շատ չեմ խորանա, թե ծակումը որտեղից է եւ ոնց է եղել, որ այսպես է ստացվել, այլ պարզապես կպատմեմ, թե ինչպես ենք պատրաստել այս ֆարշը։ Ուրեմն հորթի փապկամսից է պատրաստված։ Ճիշտ է, ես հիմա գործողությունով չեմ կարող ձեզ ցույց տալ, բայց պատմելով մանրամասը ցույց կտամ ու դուք կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Ուրեմն հորթի փապկամիսը շատ լավ մանրացում եք, շատ լավ եք մանրացնում, ոչ թե պարզապես մանրացնել, այլ համարյա դանակի օգնությամբ ծեծած վիճակի եք հասցնում։ Այնուհետև հարիչի մեջ, համապատասխան գործիքի մեջ սառույցով եւս մի քանի անգամ հարում եք սառույցի օգնությամբ։ Հետաքրքիր հենց դա է, որ սառույցի օգնությամբ ինքը դառնում է քյուֆտայի տարբերակ։ Այսինքն ամենավերջում մենք պետք է ստանանք համարյա թե քյուֆտայի նման միս, այսինքն զանգվածը պետք է շատ նման լինի քյուֆտային։ Դրանում օգնում է եւս մեկ անգամ կրկնեմ սառույցը։ Այդ փափուկ մսի հետ, երբ սկսում ես հարել սառույցը, ինքը դառնում է քյուֆտայի միս։ Եվ ասեմ, իմ միջալոց նշեմ, որ հնում այս միսը պատրաստել են երկու մսի տարբերակով, այսինքն օգտագործել են թե գարան միս եւ թե հորթի փափկամ միս, երկու տարբերակը։ Եթե սիրում եք գարան միս, ապա կարող եք երկու տարբերակն էլ միախառնել եւ ստանալ այսպիսի զանգված։ Եթե ոչ, ապա բացառեք օրինակ գարան միս և օգտագործեք միայն հորթի փապկամիսը։ Հետո այդ գործողությունը կատարելուց հետո, երբ լավ հարվում է միսը, մեջը ավելացնում են դե մի քանի համեմունքներ, այնտեղ քիմիոն կա, կարմիր պղպեղ, սև պղպեղ ու այդպիսի տարբեր համեմունքներ, ու ավելացում են բլղուր, մանր բլղուր էլ կա այստեղ։ Համեմունքների առումով կարող եք իմպրովիզ անել։
մանր բլխուրկա եւ իհարկե պղպեղի մածուկ։ Մի խոսքով շատ հետաք ու երկար այս ամբողջը պետք է հունցվի, այսպես ասած խմորի պես, այո, մի ախառնվի եւ Պողոսը բացատրում էր, որ ձերքի, հենց ձերքի ջերմությունը պետք է պատճառ դառնա, որպեսզի միսը ինքնին եփվի, որովհետեւ այս ուտեստը ճաշակում են հուն վիճակում։ Շատ հետաքրքիր է դա, որ երկար հունցելու ժամերով, այսպես ասած կարելի ասել, հունցելուց հետո ինքը ճաշակվում է հում վիճակում։ Շատ հետաքրքիր է, իհարկե, հավելումներով այնտեղ կիտրոնի հյութ ես քամում, կողքին կարող ես հազարի տերև դնել, որպեսզի այնց հազարի տերևով ճաշակես։ Մի խոսքով շատ հետաքրքիր ուտեստ է։ Ու ինչու է ինքը վերջում, քանի որ շատ համեմունք կա իր մեջ, այո, նա մենք գիտենք, չէ՞, որ բաստուրման հում ենք մենք, բաստուրման հում վիճակում է միսը, որը այդպես աղով եւ համեմունքով չամանով իրեն պատրաստում ես օրերի ընթացքում, այո, այդ մսի արյունը դուրս է գալիս, չորանում է եւ մենք հում վիճակում ճաշակում ենք։ Ասես թե բաստուրման կարողանում ենք հում վիճակում ուտել, բայց երբ միսը այսպես են առաջարկում, արդյոք ասում են ախր հում միսից կարող եմ ուտել, բայց փաստորեն կարելի է։ Այսպես համեմունքների շնորհիվ եւ երկար այդ հունցելուց հետո ինքը դառնում է արդեն շատ սովորական նորմալ ուտելու, ուրեմն մսի զանգված, այսինքն ուտեստ է դառնում արդեն։ Բայց հիմա մի փոքր փոփոխություն եմ ես անելու, Պողոսի հետ խորհրդակցեցի ու ինքը ասաց, որ դա էլ շատ լավ տարբերակ է ու այս տարբերակով պատրաստված ֆարշը կարելի է նաև հետո ուրիշ մի բան պատրաստել եւ այսինքն ջերոցում եփել։ Ես ցինում եմ քո իմպրովիզները քանոցը։ Ինչը որ հենց այդպես է կանենք, քանի որ ինքը օգնեց ինձ, սովորեցրեց այս ֆարշի պատրաստումը, ես շարունակությունը ինքս կանեմ եւ կներկայացնեմ հերոստատողին։ Սա ուրեմն ես մի թաղանթի, այստեղ թաղանթ ունենք, կարծում եմ ինչ որտեղ դրեցինք, որ չենք գտնի հիմա երևի, թե չէ, գտանք, գտանք, ահա այս թաղանթի վրա ես կփռեմ այս ֆարշը եւ իհարկե կլցոնենք, ամենավերջում ռոլի կվերացենք։ Իսկ միջուկի համար ինչ էր մեզ պետք։ Միջուկն էլ նախապես պատրաստեցի, ճիշտ ասած, որպեսի այսպես շատ ժամանակ չկորցնենք, քանի որ սա շատ երկար process էր։ Ու կփորձեմ այս ուտեստի կողքին նաև մի աղցան էլ հասցնենք պատրաստել, մի թեթև, շատ պարզ, հասարակ, մաչելի մի աղցան, որպեսի հերոստատիտողը մոտավորապես կարողանա կողմնորոշվել, որ ինչի կողքին կարելի է ինչ պատրաստել։ Հիմա միջուկը ինչ է այստեղ, այստեղ մանր բլղուր է, կարմիր ոսպ, այո, կարմիր ոսպ է, եւ սող, այս բոլորը կարաքով տապակված է եւ իհարկե մի քիչ մեջը չորացրած անանուխ կա, ու համեմունքներից էլ մի փոքր կարմիր պղպեղ, սև պղպեղ եւ բնականաբար աղ, այսինքն շատ հեշտ է, այստեղ ոչ մի բարդություն չկա, տապակված սող, կարմիր ոսպ, բլղուր, այո, եւ չորացած անանուխ։ Համեմունքներն էլ դե դուք ընտրեք, սիրելիներս։ Անանուխն ու ոսպը տեսքի առումով էլ ասես գեղեցիկ շատ տեսք են հավաքում։ Բայց այն միջուկ են օգտագործում։ Այո, որպես միջուկ են օգտագործելու եւ ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի։ Հիմա մեզ պետք է թաղանթը պատրաստել, այս փայտը առայժմ մեզ պետք չէ եւ սա էլ մի կողմ դնենք հիմա, որպեսզի թաղանթը պատրաստենք։ Ահա, ես կարծում եմ մեզ մկրատ է պետք, որպեսզի կտրենք այն։ Այսպես, եւ եւս մեկ շերտել այստեղ է պետք, որպեսզի կարողանանք սանենք, որ ավելի հարմար։ Ահա, ճիշտ է։ Այսպես ավելի հարմար աշխատենք, տեսնենք թե ինչ կստացվի։ Այսպես։ Շատ լավ, շատ ընտիր, ես ձեռնոց կհակնեմ։ Եվ կսկսենք աշխատել։ Շատ լավ։ Երևի առաջին հերթին սա է քեզ։ Այո, անշուշտ։ Ես փորձեմ մի փոքր այսպես ձեռքով տրորել։ Ես կարծում եմ, եթե մի փոքր
պետք լինի բուսայուղ ավելացնեմ, կավելացնեմ, այո, ես զգում եմ, որ պետք է։ Իհարկե իմպրովիզը ուտեստը, բայց ավելի արևելյան խոհանոցին է, չէ՞, հա, դու կարծես թե։ Այո, գիտես ինչ, եթե հաշվի առնենք, որ արևմտյան Հայաստանում ինքը, այսինքն շատ հին հայկական սա, ուրեմն ուտեստ է, արևմտյան Հայաստանում են շատ պատրաստել, հետո մի գուցե հենց հայերից փոխանցվել է արևելյան խոհանոց, որովհետև այո, բայց մերն է եղել։ Այո, մերն է սա, մերն է եղել, որովհետև դու ճիշտ ես, ես արևելյան խոհանոցում, այսինքն երբեմն որ հետևում եմ, դու շատ ճիշտ ես, այս ուտեստը նրանք շատ են պատրաստում։ Այո։ Երևի թե չգիտեմ, մի գուցե դու գիտեիր, որ հարցը տվեցիր։ Ես մոտավորապես ենթադրեցի, որ ինքը ավելի արևելյան խոհանոցին հատուկ ուտեստ է, որովհետև մեր հայկական խոհանոցում, ինչ որ և ռեստորանների մենյուներում չի հանդիպել ինձ այս ուտեստը։ Դրա համար ենթադրեցի, որ այո, ճիշտ ես, մեզ մոտ չկա, բայց արևելյան խոհանոցում շատ է պատրաստվում այս ուտեստը, բայց հիմքը մերն է եղել, ինչպես որ տոլման հենց հայկական է, այո, հենց հայկական է, դա տոլման մեզ մոտ շատ, այո, եւ թող ոչ ոք ավելորդ այսպես չաղաղակի, այո, որ տոլման իրենն է, ոչ, տոլման հենց հայկական է, եւ իմիջալուտ ՅՈՒՆԵՍԿՕ-ի, այո, ՅՈՒՆԵՍԿՕ-ն գրանցված է որպես հայկական։ Եթե Հայաստանում էլ կա տոլմայի փառատոն, ամրանն է իրականացվում, ես մի քանի անգամ և լուսաբանել եմ, և ներկա եմ եղել շատ այսպես հայկական մթնոլորտում, ցենց հայկական ավանդական երաժշտությամբ շատ համեղ անցնում է այդ օրը։ Այնպես որ ամրանը կարող է նկատի ունենալ։ Իսկապես տիսակատարություն է համարյա, թե, և շատ գեղեցիկ, և շատ այսպես դու քեզ լավ ես զգում, դու քեզ այդ պահերին իսկականից այսպես հպարտ ես քեզ զգում, որ այ այդպիսի լավ բաներ են մեր նախնիները պատրաստել, եւ իհարկե ցավոք սրտի հայկական խոհանոցը շատ մեծ է եւ շատ այսպիսի բազմազան տեսականի ունի, բայց ցավոք սրտի մենք մի փոքր չենք պահպանել, շատ ուտեստներ կան, որոնք մոռացված են։ Եվ ասես թե մեկ-մեկ կարելի է հատուկ դեպքերում գալիս են առաջ եւ մեկ-մեկ կարելի է բեղել, մեկ-մեկ կարելի է, այո, այսպես հետաքրքրվել, տեսնել ինչ հետաքրքիր բաներ կա, եւ իհարկե փորձել պատրաստել, փորձել առաջարկել հեռուստադիտողին, գուցե շատերը գիտեն, բայց այլևս չեն պատրաստում, գուցե պարզապես տեղյակ էլ չենք, օրինակ ինչ ուտեստներ են եղել նախկինում, ինչեր են մարդիկ պատրաստել։ Բացի այդ, Հայաստանում այսպես տարածաշրջանիկներով են եղել ուտեստները, օրինակ Քյուֆտան Էջմիածնի, շատ ճիշտ է, այսպես ամեն ուտեստ իր այսպես փոքրիկ տունը ունեցել է, շատ ճիշտ է, հենց այդպես է, ես կարծում եմ հիմա էլ է այդպես, այսինքն օրինակ լիքը քո ասացի պես լիքը հայտնի ուտեստներ կան, որ տարածաշրջանի, օրինակ նույն Քյուֆտան, որը հենց ամենահամեղը ասում են Էջմիածնին է, չէ՞, այդպես գիտենք։ Եվ իհարկե այդպես է, այո, ի՞նչ միասնի Քյուֆտան, ասես ամենահամեղն է, օրինակ փախլավա ես ասում, գավառն ես հիշում, չէ՞, գավառի փախլավան, ու այդպես լիքը բաներ, մտածնեմ միջուկ արդ, այո, մի փոքր էլ ես հարթ եմ, որպեսի այսպիսի ճեղքեր, այո, չլինեն, եւ այսպես միջուկը կփորձենք տեղադրել, եթե միջուկը կավելանա, կթողնենք ուրիշ բանի մեջ էլ օգտագործենք։ Բույրը փորձեմ նկարագրել, լահմաջայի բույրը հիմա տարածվել խոհանոցը։ Գիտես, դա ինչից է, մի փոքր տոմատի մածուկից է եւ պղպեղի մածուկից եւ երևի թե համեմունքներից, քանի որ լահմաջոն էլ արևելյան խոհանոցից է։ Շատ է այսպես ծանոթ, այո, բույրը։ Այսպես ինձ թվում է, ես կարողացա ձեզ բացատրել, թե ինչ բաղադրիչներ էին այս մսի մեջ, ինչպես են պատրաստում այն, ինձ թվում է կարողացա հուշումն անել, եւ հեռուստադիտողը, եթե ցանկություն ունենա պատրաստել այս հետաքրքիր, ուրեմն ուտեստից, կարող է հանգիստ պատրաստել։
Մի փոքր ինձ էստեղ հուսայուղ է պետք, որպիսի փապկացնեմ իրեն, որպիսի ճաքերը վերանան։ Այսպես, քանի որ այ մսի մեջ երբ միսը հունցում ենք, յուղ չենք ավելացնում այնտեղ։ Ավելացնենք հիմա փոխարեն։ Այո, որպեսզի ավելի կարողանանք հանգիստ հարթեցնել այն։ Մի խոսքով շատ էլ բարդ բան չէ, սա պատրաստման եղանակը այնքան էլ բարդ չէ, մի փոքր ժամանակ է պարզապես պահանջում, այսպես հանգի, ուզում եմ ասել, այսինքն խոսքիս իմաստը ինչն է, որ բաղադրիչները շատ չեն, ընդամենը միս է և բլղուր, ու պատրաստելու եղանակը այնքան էլ դժվար չէ, պարզապես ասում եմ, պետք է ժամանակ ունենաս, որ այդ հունցելու ընթացքը հանգի ես, այսպես համ նյարդերը թանգստացնես, համ էլ կարողանաս… Սա ինչ-որ թերապիայի ձև, հիմա որ ես նայում եմ կողքից, կարծես թե հանգստացնես ներվերդ, բլղուրի առումով, քանի որ միջուկում էլ այն կա, այդ իմաստով շատ հարմար է ավելի դառնում, շատ հարմար է, այո, 2-3 բաղադրիչ ու կարողանում եք այսպեսի հագեցած ծայրահեղ դեպքում կարելի է, այսինքն միջուկի միջի բլղուրը բաց առել, եթե այդպիսի ցանկություն լինի, կարող եք բաց առել միջուկը, միայն կարմիր ոսպ անել, կամ որևիցե ուրիշ, այո, կարմիր ոսպ եւ սող, կամ որևիցե ուրիշ, այսպես հետաքրքիր, չէ, այսպես լավ է, միջուկ եւ ինչ լավ է, որ լավ է, շատ լավ է, այսպես հագեցած է, այո, հիմա փորձենք լցոնել եւ փաթաթել, տեսնենք կստացվի մեզ մոտ, ես հուսով եմ, որ լավ կլինի ամեն ինչ, քանի որ ինքս առաջին անգամ եմ փորձում, եւ ուղիղ եթերում, այո, եւ ուղիղ եթերում, դե եթե մի բան են չլինի, ժողովուրդ ջան, ներող կլինեք, ես չեմ հավատում, հետո երկրորդ անգամ արդեն կանենք, լավ կստացվի, դժվարը առաջինն է, այո, եւ հետաքրքիրը գիտես որն է, մարդու բնույթը, քանի ոչ մի ման, այսինքն տվյալ գործողությունը երբեք չես արել կամ որևիցե իրավիճակում երբևէ չես եղել, միշտ սարսափում ես, ասես ես դա չեմ կարողանել, դա անհնարին է, ես ոնց կհայտնվեմ այդ իրավիճակում, ես ոնց կանեմ դա, բայց հենց մտնում ես այդ գործողությանը, այդ ընթացքի մեջ, ասում ես, որ այդքան էլ դժվար չէր, ոնց որ այդքան էլ ահավոր չէր, այո, ահա, կարող ես դու լցնել, ինչպես ես ուզում, այսպես, այո, այսպես մի կողմի վրա երկարությամբ, կենտրոնում երևի մի փոքր, այո, այս հատվածից, այո, հասկացա, ամբողջն ենք լցնելու, ամբողջությամբ կարծում եմ չենք լցնի, որովհետև բավականին շատ է միջուկը, միջուկը հետո կպահենք, ուրիշ բանի մեջ կօգտագործենք, օրինակ կարելի է սիրեն ես կարտոֆիլ խաշել, մեծ կարտոֆիլներ, այո, փորել միջի հատվածը եւ այսպիսի միջուկով լցոնել, մի փոքրել մեջտեղի հատվածում, դա էլ շատ լավ տարբերակ կլինի, լավ, գնացինք առաջ, որ տեսնենք ինչ կլինի, չէ, բայց ես երևի թե ձեռնոցս արդեն կհանեմ, որովհետև կխանգարի ինձ, ահա, շատ բարի, այս թաղանթի օգնությամբ փորձենք փաթաթել, ինչ փափուկ է գնում, ես դից չէի պատկերացնում, չէ, ճիշտ ասած ես էլ ինչ-որ չէի պատկերացնում, բայց փաստորեն վատ էլ չի, վերջին հատվածը, այո, մի փոքր նույնիսկ կարելի է ձիգ փաթաթել, որպեսզի այն չփշրվի, այո, եփվելուց, այո, կարծես թե ստացվեց, ահա, մի փոքր փշրվեց, շտապեցի ասել, ասես ստացվեց, բայց ինչու ոչ, ստացվեց, ես մի փոքր այսպես զգուշությամբ կհավաքեմ բոլոր այս ճակճկած հատվածները եւ վստահ եմ ամեն բան լավ կլինի, ահա, ես կարծում եմ նույնիսկ կարելի է սիրելիներս այսպես ամբողջությամբ փաթաթել այս ուրեմն թաղանթի մեջ, մի փոքր ամրացնել այսպես, ես այսպես կպահեմ երևի թե մի 10 րոպե, ահա, թողնենք, որ այս վիճակում նա մնա,
այնուհետև շատ զգուշությամբ կբացեմ, կտեղադրեմ, այո, համապատասխան տարայի մեջ եւ կտեղափոխենք ջեռոց։ Շատ լավ, քանի որ 10 րոպե պետք է սա դեռ այսպես մնա, ես առաջարկում եմ, որ այս պահին մենք միասին դիտենք Ghost, որից հետո արդեն կարծում եմ կդիմավորենք մեր այսօրվա առաջին հյուրին։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք եթերը խոհանոցից, եկեր եմ Ադրինեի կողքին, ինքը արդեն ռոլը պատրաստել է, ոչ մի ճակած, այսպես առանձնացած հատվածներ չկան, ինչպես հաջողվեց։ Շատ հեշտ հաջողվեց, պատկերացրեք, սիրելիները, սահա տեսնում եք ինչպիսի տեսք ունի, ես կարողացա թաղանթի միջից շատ այսպես հանգիստ, համտորեն տեղադրել այս ամանի մեջ եւ փառքաստու ավելորդ այսպես խնդիրներ չառաջացավ, ամեն բան շատ լավ է։ Մեզ մնում է միմիայն յուղապատել երեսը եւ կարծում եմ մի փոքր ջուր կլցնեմ հատակին, որպեսզի այսպես գոլորշիով եւ այսպես որպեսի համ չայրվի, համ ավելի, այո, ճիշտ ես, քանի որ բլղուր կա այս մսի հետ խառնված, ապա ջեռոցում հնարավոր է, որ էլի ճակճկի չորանա եւ ճակճկի, այդ պատճառով մի փոքր ջուր կավելացնենք, այնուհետեւ կտեղափոխենք ջեռոց, շատ քիչ, այնքան որ հատակը ծածկի, այ այսպես, ահա, ես կտեղափոխեմ այն ջեռոց, շատ լավ։ Եվ այստեղ ես արդեն տեսնում եմ, որ դու աղցանի համար բաղադրիչներն ես առանձնացրել, որպեսզի հետո պատրաստենք։ Դու ճիշտ ես։ Վերջ։ Ջեռոցը միացված է եւ մենք համբերատար կսպասենք, մինչ եփվի, ես ջեռոցը պատրաստեցի 180 աստիճանի տակ, երևի թե 15-ից 20 րոպե մեզ լիովին բավարար կլինի, որպեսզի մեր ուտեստը եփվի։ Ահա, անցանք առաջ, սիրելիներս, մի բան էլ հավելեմ, այսպիսի ռոլերի հետ կարելի է նաև մատուցել որևիցե խավարդ կամ որևիցե բանջարեղենային այսպիսի համեղ ուտեստ ավելացնել կողքին, ես օրինակ մտածում էի կարելի էր կարտոֆիլ ջեռոցում էլի պատրաստել գյուղական ձևով, որը շատ համահուն չկլինի այս ռոլի հետ, բայց դե ինչի՞ մտափոխվեց։ Բայց դե մտափոխվեց, գիտես ինչու, որովհետև անգամներ ներկայացրել ենք գյուղական ձևով տարբերակը այդ կարտոֆիլի, այո, ավել չի լինում, դրա համար մտածեցի, ոչինչ, կհուշեմ մեր սիրելի կանանց մամաներին, տատիկներին, որպեսի պատրաստեն, բայց դե բոլորն էլ արդեն դրա այսպես ասած ձևը գիտեն, սակայն ես հիշում եմ, որ երբ ներկայացրել եմ, մի փոքր սովորականից այսպես տարբերվում եմ առաջարկել, ինչ առումով այնտեղ եղել են բազմապիսի համեմունքներ, այն որպեսի, եթե կան մարդիկ, որ տեսել են ու հիշում են, շատ ավելի լավ, եթե ոչ, կարելի է վաղը պատրաստել, վաղը, շատ լավ, կարելի է վաղը պատրաստել այդպիսի մի տարբերակ, էլի մի անգամ եւս հիշեցնենք, որ գյուղական կարտոֆիլը ջեռոցում կարելի է բազմապիսի համեմունքներով պատրաստել, որպեսի հետաքրքիր լինի, բայց այս ռոլի կողքին մենք կպատրաստենք շատ թեթև աղցան, իմ իմիջալուց իմ ամենասիրելի աղցաններից մեկը, ինձ շատ բան պետք չի երջանիկ լինելու համար, կաղամբը եւ բազմապիսի կանաչիները ես շատ եմ սիրում, այս աղցանի տարբերակ շատ եմ սիրում, որովհետեւ թե թեթև է, թե այսպես մի տեսակ գարուն է, կանաչիների թարմությունը, այո, այսպես հաճելի է, կանաչիներից ունենք ինչ կանաչի։ Գարուն արդեն ավարտվում է։ Ավարտվում է, բայց դեռ նոյեմբերի եղանակը ես չեմ հասկանում այս հարցը ոնց է լուծվելը։ Գոնե աղցանով գարնան այն դրամատիկ։ Այո, այո։ Դե երևի թե գարունը կավարտենք, այս ցուրտ օրերը կավարտեն, մի անգամից սկսի ամառը։ Իսկապես հուսանք, որ ամառը իր գործողությունը, իր առաքելությունը ճիշտ է կատարելու, ես շատ հույս ունեմ ու սպասում եմ։ Կանաչիներից ունենք կանաչ սող, մաղադանոս, սամիթ եւ ռեհան, կարող եք այստեղ հավելել նաեւ համեմ, համեմ, ես համեմ շատ եմ սիրում, այն համեմն էլ տեղին կլինի, իհարկե այս պահին չունեմ, որովհետեւ այս կանաչիները այն կանաչիներն են, ինչ որ կար սառնարանում, տանը ինչ ունենք, այսպես ասած, եւ հիմա անցնենք առաջ, հիմա սկսենք կամած կամած կտրատման process-ը, ահա, կաղամբը կտրատենք շատ բարակ շերտերով կտրատենք,
որպեսզի ուտելուց շատ հեշտ լինի։ Ես ուզում եմ քեզ օգնել, եթե կարելի է։ Դու կարող ես կանաչին կտրածել, այո, իհարկե, ես քեզ փայտ կտամ ու դու հանգիստ կտրատես կանաչին։ Սոնա, առաջարկում եմ ավելի սուր դանակ։ Ես չգտա ճիշտն ասած։ Չգտա։ Ուրեմն ես էլ չեմ գտնի, որ չգտա։ Դե ուրեմն կտրատի դրանը։ Էստեղ չի։ Երևի ինչ որ մեկը վերցրել է մեզնից, ես դեռ չգիտեմ։ Սոխից սկսեմ։ Շատ մանր։ Այո, մանր, որովհետև քանի որ կանաչին շատ է լինելու այս աղցանի մեջ, ուրեմն գերադասում եմ, որ լինի մանր։ Հերացրեցինք այս հատվածը կաղամբի և կսկսենք շատ մանր կտրատել, այսինքն բարակ-բարակ կտրատել, փորձեմ որքան հնարավոր է բարակ կտրատել, տեսնենք ինչ կստացվի։ Շատ պարզ աղցան է, ինձ թվում է հասանելի, պարզ, փարքասու կաղամբը արդեն էժանացել է ժողովուրդան, բավականին ավելի մատչելի գին ունի, կարող եք թարմությունից օգտվել, կարող եք գնել նոր կաղամբ և պատրաստել այսպիսի աղցան։ Իսկ եթե ցանկանաք որևիցե ուրիշ բաղադրիչ ավելացնել, բնականաբար շատ կսազի, կարող եք ավելացնել, բայց դուք չփոխեք ալիքը, մենք դեռ գործ ունենք անելու։ Այո, իսկ այս մնացեք մեզ հետ։ Զանգերը մեզ հուշում են, որ լուրերի ժամն է մեզ մոտ, պետք է տեղափոխվենք, ծանոթանանք թարմ լրահոսին, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։ Բարի վերադարձ, առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը։ Եվ միանշանակ չենք մոռանում հարմարավետության մասին, որը մեզ միշտ պարգևում է մեր գործընկեր Ashley Home Store, որովհետև այս օրերին հատկապես կարևոր է հարմարավետությունը, քանի որ ուզում ես ինչ-որ հետաքրքիր փոփոխություն լինի ինտերիերում, որը կբարձրացնի տրամադրությունը, այդպես է, չէ՞, միշտ գարնանը, երբ որ արդեն արևը սկսում է լավ պայծառ շողալ, փորձում են տանը թեկուս կահույքը տեղափոխել, որպեսզի մի քիչ թարմություն լինի, ես դեպքում ոչ թե տեղափոխելը պետք, այլ նոր կահույք, որովհետև Ashley Home Store-ը առաջարկում է այն ամեն ինչ, կարող է բարձրացնել ձեր տրամադրությունը, հարմարավետ կահույք և աքսեսուարներ։ Եվ ճկունի զեղչեր են գործում, այնպես որ սա եւս մեկ առիթ է իսկապես կահույքը թարմացնելու, նորը գնելու եւ նոր տրամադրություն հաղորդելու, թե ձեզ թե ձեր տան ինտերիերին։ Իսկ եթե չգիտեք ինչպես հասնել Ashley Home Store, իհարկե առաջարկում են Cool Way-ի ծառայությունից օգտվել, սա մեծ ընտանիք է Facebook-յան, որտեղ գրանցվելու դեպքում դուք կարողանաք անվճար, ապահով եւ անվտանգ երթևեկել ակետից B կետը։ Ընդհանրապես շնորհակալություն, որպես կարող եք վարորդին հայտնել այո, փոքրիկ շոկոլադով կամ լավ զրուցակից դառնալ։ Չենք մոռանում, որ Cool-Way-ը սկսում է մեծ արշավ կապված մարզերի հետ, որովհետեւ վերջին շրջանում ելնելով փորձից հասկացանք, որ մարզերից տեղափոխվելը այս օրերին բավականին դժվար է, հատկապես ուսանողների համար, հատկապես նրանց համար, ովքեր առավոտյան պիտի գան աշխատանքի մայրաքաղաք կամ պարզապես մայրաքաղաքից գնան մարզեր։ Փորձենք միմյանց օգնել եւ գրառում կատարել նախորոք Cool-Way-ում, թե որտեղից որտեղ պիտի գնաք, որ մարզից որ քաղաք կամ հակառակը, եւ օգնենք, որովհետեւ սա շատ կարեւոր է։ Միմյանց օգնության ձեռք մեկնելը ստեղծում է այն տրամադրությունը, որը գաղափարախոսությունն է, հա, կարելի ասել Cool-Way-ի, այնպես որ բարի գործ, բարի մարդիկ եւ լավ հարթակ այս ամենի համար, անվճար եւ անվտանգ ամենակարևորը։ Շնորհակալություն Սոնա ջան, եւս մեկ անգամ բարի առավոտ սիրելիներս, ես շարունակում եմ իմ աշխատանքը, բայց մի հատ այսպես կանցնեմ ընդհանուր, թե այսօր խոհանոցում ինչ արեցինք, սիրելիներս, պատրաստեցինք ռուլետ, որը շատ հետաքրքիր մսից էր, այսպես ֆարշից էր բաղկացած, այնտեղ մենք ունեինք շատ շատ այսպես ջանասիրաբար հարված, ուրեմն հորթի փապկամիս, որը սառույցով հարված էր եւ մեջը կար բլղուր, մենք այն բռեցինք թաղանթի վրա, մեջը ավելացրեցինք միջուկ, միջուկը բաղկացած էր բլղուրից, կարմիր ոսպից եւ սոխից, եւ այնտեղ կար մի փոքր չորացրած նանա, ես վերածեցի ռոլի եւ տեղափոխեցինք ջերոց, եւ այդ ռոլետի կողքին կարող ենք մատուցել աղցան, եւ աղցանի պատրաստումն էլ շատ հեշտ է, շատ մաչելի եւ այսպես պարզ տարբերակ է, ունենք ընդհանրապես թարմ կաղամբ, սամիթ, ռեհան, մաղադանոս եւ կանաչ սոխ։ Եվ հիմա ճիշտ ժամանակն է այս բոլորը միախառնել, համեմել եւ ահա օրվա բաղադրատոմսը պատրաստ է։ Ես անցնեմ առաջ, բավականին բարակ փորձեցի կտրատել կաղամբը, որովհետեւ մի միայն այս բարակ տարբերակներով է շատ այսպես համեղ ստացվում աղցանը։ Այսպես եթե մեծ հատվածներ կլինեն, փորձեք առանձնացնել։
Ահա, ես ավելացնում եմ հիմա։ Բայց ու՞նք կարող են կանաչ աղցան անվանել այս բաղ։ Կանաչ աղցան կանվանենք եւ ամենավերջում մատուցելուց կարող ենք նաեւ քունջուց ցանել վրան։ Շատ է քո սիրած քունջուկը, կարող ենք։ Այո, եւ սննդարար կդառնա եւ իհարկե շատ գեղեցիկ։ Իհարկե։ Ահա, ավելացնելով կանաչին, բավականին շատ պետք է լինի կանաչին, որպեսզի այսպես ասած հիմքը թող լինի կանաչին, որ մեզ թարմության եւ այս գարնան հաճույքը պատճառի, ահա սա կարող ես վերցնել։ Ավելացնենք նաեւ կանաչ սոխը։ Եվ իհարկե մեզ կմնա մի միայն համեմել, բայց ես զգում եմ նաև մեր ռուլետի հոտը, բույրը գալիս է արդեն։ Պետք է հանել դեռուցից։ Չէ, կարծում եմ դեռ ժամանակ կա։ Բայց ինձ թվում է արդեն եփվում է կամաց-կամաց, որ այսպիսի բույր է տարածվել։ Թե մենակ ես եմ այս բույրը զգում։ Ես կանաչիների բույրն եմ շատ ուժեղ զգում։ Ինչ ենք անում, համեմունքներից ավելացնում ենք սև պղպեղ։ Ահա։ Ես դեմ չեմ լինի, եթե սև պղպեղը առատորեն օգտագործենք, որովհետև մի փոքր էլ կծու լինի, շատ ավելի համեղ կստացվի։ Ահա, աղենք ավելացնում։ Այսպես։ Իհարկե ավելի լավ կլիներ սիրելիներս կաղամբի վրա մի անգամից կտրելուց հետո աղ ավելացնենք, մի փոքր տրորեք հանգստանա կաղամբը, հետո կանաչին ավելացնեք, եթե ժամանակ ունեք, եթե ոչ, ապա մի անգամից։ Այո, կիտրոնի հյութ է մեզ պետ եւ բուսայուղ։ Այսինքն մի քանի բաղադրիչ, այո, մի քանի վարկյան եւ կստանանք շատ-շատ համեղ աղցան, թարմ աղցան, այո։ Սննդարար, նույնիսկ կարելի է համարել սա նաեւ դիետիկ սնունդ, որովհետեւ եթե կան մարդիկ, ովքեր չեն ուզում օրվա մեջ ծանր սնվել, սա շատ լավ տարբերակ է։ Եվ այս դիետան պահում առավել եւս լավ է։ Իհարկե ես դիետաներին կողմ չեմ, այո, այնպես չի, որ կողմնակից եմ դրան, բայց դե մարդիկ կան, իրենց սկզբունքներ ունեն, իրենց ապրելակերպը եւ ռիթմը, ռեժիմը ունեն, այնպես որ ըստ ցանկության։ Թեթևանը կարելի է նաեւ ոչ մի բան սննդակարգից չբացառելով, պարզապես պետք է ճիշտ գիտակցված սնվել այդ պարագայում եւս կարելի է։ Քանի անգամ կես փոքր չաբաժնել։ Այո, կարելի է այդ պարագայում եւս քարշ պակասեցնել։ Եւ իմիջիալոց, եթե հիշում եք, երեք մենք հյուր ունեինք եւ մեր հյուրը Վահրամ Սահակյան առաջարկեց այդպիսի մի տարբերակ, որտեղ կային շատ լավ սննդարար այսպես մթերքներ, բայց նաեւ դրա հետ մեկտեղ դու կարող ես այո, քարշ չավելացնել։ Ահա, ավելացրու նաեւ կիտրոնի հյութը։ Ամբողջը չէ՞։ Անտիր, այո։ Այո, մեզ կես կիտրոն էր պետք, կես կիտրոնի հյութը եւ ամեն բան շատ լավ է ու ճիշտ։ Ահա, այսքան հեշտ, այսքան պարզ, այսքան հասարակ։ Ես կարծում եմ գույների մասին խոսք չկա։ Այս մանուշակա գույնը կանաչը եւ սպիտակը արտակարգ տեսք ստացավ։ Այսպես, ահա։ Ռուլետն էլ պատրաստվում է, բան չի մնացել։ Դե ինչ խոհանոցում արդեն ավարտեցինք աղցանի պատրաստումը, նույնիսկ բաղադրատոմսը օրվա ջեռոցում քիչ անց արդեն պատրաստ կլինի, այս պահին կդիտենք կարճատև գովաստ, որից հետո կդիմավորենք այսօրվա մեր երկրորդ հյուրերին։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, ես եկել եմ Ադրինեի կողքին խոհանոց, ինքը էստեղ ամեն ինչ արդեն արել է, ջեռոցից այսօրվա ուտեստը հանել է, տեղավորել է ափսեի մեջ շատ գեղեցիկ զարդարած, այսպես նույնիսկ աղցանն է պատրաստ, ամեն ինչ պատրաստ է, հիմա այսպես փորձենք ամփոփենք։ Ճիշտ է, Սոն ջան, ես սիրելիներս մի փոքր այսպես շտապեցի, ասի տեսնեմ, մի հատ հանեմ, կտրեմ, տեսնեմ ինչ տեսք է ստացել։ Համոզվեմ, որ ամեն ինչ նորմալ է։ Ուզում եի իսկապես ուզում եի համոզվեի, որ ձեզ մոտ այսպես ասած սևերես չմնայի, սիրելի երուստադիտողներ ջան, բայց եղավ, կարծում եմ լավ ստացվեց, այստեղ այս գլխի հատվածն է, ես հերու տեղադրեցի, բայց ռուլետը ստացավ այն տեսքը, ինչը մեզ պետք էր։ Ես մեկական արդեն կտոր տեղադրել եմ մեր մատուցվող ափսեների մեջ։ Ինչ սուշի է հիշեցնում, ուղղակի չափերով մի քիչ մեծ է։ Այո, դե կարելի է ավելի բարակ կտրատել։ Կամ փոքր քարակուսի կան, կամ փոքր, այո, պարզապես, քանի որ շատ տաք էր, սա լավ կլինի, մի փոքր սառչի հետո կտրենք, որպեսզի չփշրվի, չէ՞։
տարանջատվի իրարից, բայց դե ես շտապեցի կտրել, այնուամենայնիվ լավ է ստացվել։ Հիմա մատուցվող ամանի մեջ մեկ այսպես 1000-ի տերև ռուլետն ենք տեղադրել, կլցնենք նաև կողքին աղցանը, որպեսզի իսկապես եւ համահունչ լինի եւ իհարկե շատ գեղեցիկ։ Ես էստեղ կփորձեմ կողքին տեղադրել մեկ կիտրոնի այսպես հատված, այո, կտոր, կտոր եւ այսպես գեղեցիկ մատուցենք։ Ինչպես նաեւ մյուսը։ Եվ իհարկե կարծում եմ շատ ավելի պարզ, ավելի հասարակ, ավելի սննդարար, այո, լանչի տարբերակ է։ Իդեալական լանչի տարբերակ է, այո։ Այո, եւ այսպես մեկ կիտրոն, կարծում եմ շատ գեղեցիկ է։ Սա մի փոքր ինձ դուրս չի գալիս, փոքր է ոնց որ։ Այսա։ Վերջացա։ Այ հիմա գեղեցիկ է։ Այսպես կարծում եմ լավ է։ Հրաշալի։ Չէ՞։ Այո։ Այսպես։ Մինչ մենք կմիանանք Սուրենին եւ Սուրենն էլ կտեսնի այս շքեղությունը ու կգնահատի, առաջարկում եմ այս պահին երաժշտությամբ բարձրացնենք մեր դրամատրությունը, մինչեւ մենք կտեղափոխվենք Սուրենի մոտ։ Եկավ ժամանակը, երբ պիտի արդեն ավարտենք ծրագիրը։ Խոհանոցը բավականին հաջող ստացվեց, համեղ է, անպայման փորձել եմ քիչ հետո, որովհետև բույրը այնպեսին է տարածված այստեղ, որ հնարավոր չի անտարբեր անցնել։ Շնորհակալություն Ադրինե քեզ, որ եւս մեկ անգամ իմպրովիզով ու հետաքրքիր մոտեցմամբ ներկայացրեցիր հետաքրքիր առավոտյան նախաճաշ։ Սա ինձ համար նախաճաշ է։ Անուշինի։ Ինձ համար նախաճաշ։ Մագեցած լանչ։ Շնորհակալություն քեզ։ Նույնպես ձեզ էլ եմ շնորհակալ եւ իհարկե մեծ շնորհակալություն Պողոսին նաեւ, որովհետեւ նա օգնեց, որ երեք կարողանանք հասկանանք ինչպես է պատրաստվում այս հետաքրքիր ուտեստը եւ այսօր ես ներկայացրեցի, ողջունում եք եւ մեծագույն բարևներ եւ ընդհանրապես բոլորին շնորհակալություն, բոլորին, որովհետեւ լավ մարդկանցով շրջապատված լինելը դա մեծ-մեծ նվեր է, մեծ կյանքի հաջողություն է։ Ես այդ մարդկանցից մեկն եմ, որովհետեւ իմ շրջապատում բոլորը շատ լավն են։ Սիրելիներս, ես էլ ձեզ համբույրներ եւ ջերմագին ողջուններ եմ էլի ուղարկում, թող օրը հաջող, այսպես հաջող էլ շարունակվի, լավ օր ունենաք, սիրում ենք ձեզ շատ-շատ, միշտ մնացեք մեզ հետ։ Այո, վարդագույն առավոտ էր այսօր մեզ մոտ, այնպես որ վարդագույն տրամադրություն, վարդագույն օրենք մաղթում բոլորի, օրվա լավ շարունակություն։ Հուսով եմ կարողացանք այս երկու ժամը ձեզ համար ապահովել օրվա դրական սկիզբը, այնպես որ մաղթում ենք, որ շատ սիրով լի, ուրախ, պայծառ եւ լուսավոր օրվա շարունակություն ունենաք, իսկ վաղը առաջարկում ենք նույն ժամին նույն տեղում հանդիպել, որպեսզի ամփոփենք աշխատանքային շաբաթը կրկին միասին։ Այո, վաղը նույնպես լինելու հետաքրքիր, հագեցած լինելու եթեր հետաքրքիր հյուրերով, հետաքրքիր ինֆորմացիայով, խոհանոցով, նույն խոսքով նորից նույն մարտիկ ձեզ կասեմ բարի առավոտ եւ նորից նույն թիմը կաշխատի, որպեսզի ձեր առավոտը լինի հետաքրքիր։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, հիշեք ամենակարևորը, որ այս ամենը պատրաստված է սիրով։ Լավ մնացեք։